Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Ես մարդկանց ընդունում եմ իմ տան մեջ, ընդունում եմ, եթե կարող եք, կարող եք այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսացանկի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցը՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական ոլորտի վերաբերյալ։ Նաև կարող եք տալ նման հարցեր, ձեր վրա որևէ տեսակի նեգատիվ թուղթուգիր, անեծք կա, թե ոչ, ես նման հարցերին նույնպես պատասխանում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме, если не можете приходить. Работаю онлайн с помощью видеозвонка. Каждую субботу и воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди. Дорогие мои, вы можете давать ваши вопросы на русском. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Личные отношения, финансы, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать на русском. Подписывайтесь на мои каналы, дорогие мои подписчики. Таким способом вы можете отблагодарить меня за эту работу. Սկսենք, սիրելիներս, սկսենք մեր ուղիղ եթերը։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Սերոժ, 30 տարեկան, կամուսնանա այս տարի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերոժի համար։ Այո, սիրելի Սերոժ, այս տարի ամուսնություն կլինի, ձեզանից էլ աշքալուսանք եմ սպասում, այո, ամուսնություն կլինի։ Գարիկ, Արմինե։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Գարիկի և Արմինեի համար։ Գարիկ, Արմինե։ Սիրելի Գարիկ, սիրելի Արմինե, ընդհանրապես ձեր հարաբերությունների վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր առաջընթացը։ Որպեսզի ձեր անձնական հարաբերությունների մեջ լինի հաջողություն, դուք ընդհանրապես ցույց է տալիս, որ հեռու եք, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, և հիմնական պրոբլեմը այս նեգատիվն է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր անձնական հարաբերությունների մեջ կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Ձեր վրա այնպիսի գործողություն կա կատարված, որ ձեր անձնական հարաբերությունները ամբողջովին դադարեն, նույնիսկ լինի ատելություն, լինի թշնամություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նազենի, 18 տարեկան, անձնական։ Նազենի, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նազենիի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նազենի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի մեջ ինչ-որ դեպք է եղել, որ վատ վախեր է մտցրել, որ ձեր անձնականը չի ստացվի, ոչ, սիրելի Նազենի, ձեր անձնականը կստացվի, դուք ինչ երազանք նպատակ որ կունեք, ձեր երազանքները, նպատակները կկատարվեն։ Աստծո ձեռը ձեր վրա է, Աստծո աջը ձեր վրա է, դուք ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կկատարվեն։ Լորա, 22 տարեկան, անձնական։ Լորա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լորայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լորա, կա բարդություններ, բայց մի վախեցեք, այդ խնդիրները, այդ բարդությունները ժամանակավոր են ձեր և ֆինանսական ոլորտում, և 100% անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Դուք ինչ հարցի մասին որ տվել եք ձեր հարցը, ինչ ներքին վախեր ունեք, մտածմունքներ ունեք, ձեր այդ ներքին երազանքը կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս, անձնական երջանկություն է ցույց տալիս։ Արման, 28 տարեկան, անձնական։ Արման, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Սիրելի Արման, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Տոհմական անեծքը չի նշանակում, որ ձեր վրա ձեր ազգի ներկայացուցիչները ինչ-որ մագիա կախարդանք են արել։ Ուղղակի ձեր ազգի մարդիկ այնպիսի իրավիճակներով են ապրել, որ իրենք իրենց վրա նեգատիվ են բերել։ Եվ այս նեգատիվը, սիրելի Արման, փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր գործնականը։ Դուք լավ զգում եք, դուք լավ հասկանում եք, որ ինչին ձեռ եք տալիս, քանդվում է, ինչին ձեռ եք տալիս, փլուզվում է։ Սիրելի Արման, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Սուսաննա, 60 տարեկան, անձնական։ Սուսաննա, 60 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը, առողջական։ Սուսաննա, 60 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սուսաննա, 60 տարեկան, առողջական։ Սիրելի Սուսաննա, ձեր առողջական խնդիրը դա սովորական ֆիզիոլոգիական խնդիր չէ։ Ձեր առողջական խնդիրը ձեր վրա եղած նեգատիվի արդյունքն է։ Այս նեգատիվը, սիրելի Սուսաննա, բերել, կանգնեցրել է ձեզ այդ առողջական բարդության առջև, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում, և բժիշկների ցուցումը կատարեք, սիրելի Սուսաննա, նաև դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր բուժումը լինի արդյունավետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Սիրելի Դավիթ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրներ կան, խնդիրներ կան, բայց այդ խնդիրները անլուծելի չեն։ Ձեր դեմ հնարավորություններ է բացվելու և դուք ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություններ։ Բագրատ, 68 տարեկան, ապագա։ Բագրատ, 68 տարեկան, ապագա։ Սիրելի Բագրատ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը ձեզ կանգնեցրել է փակուղու առաջ, և անձնական խնդիրներ կա, և գործնական խնդիրներ կա, կա նաև առողջական բարդություններ։ Որպեսզի լավ լինի, սիրելի Բագրատ, անտեղի դու շատ ժամանակ եք կորցրել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր ապագան դուք դեռ հնարավորություն ունեք ավելի լավ և ավելի ուրախ անցնելու։ Լիլիթ, 52 տարեկան, անձնական։ Լիլիթ, 52 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 52 տարեկան անձնական, կա խնդիրներ, սիրելի Լիլիթ։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա թուղթ ու գիր կա, որը փակում է ձեր անձնականը։ Ձեր անձնականը գալիս գալիս ու չկանում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Լիլիթ, մաքրեք այս նեգատիվը ձեր վրայից և ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ նվերների համար։ Գոհար, 46 տարեկան անձնական։ Գոհար, 46 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա անեծք։ Անեծքը գալիս է հայրական ազգից։ Այս անեծքը փակում է ձեր անձնական ոլորտը։ Գիտեք ինչ, սիրելի Գոհար, կա նաև առողջական խնդիրներ, ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված, և ձեզ առողջական խնդիրները նույնպես կանգնեցրել է այդ առողջական խնդիրների առաջ այս նեգատիվը։ Սիրելի Գոհար, ձեր հայրական ազգի մեջ կան վաղաժամ մահեր, հատկապես տղամարդկանց, արական սեռի ներկայացուցիչների հետ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի երջանկություն։ Նորայր, 42 տարեկան անձնական։ Նորայր, 42 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նորայրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նորայր։ Սիրելի Նորայր, ձեր վրա կա թուղթ ու գիր, կնոջ կողմից կատարված կախարդանք, մագիա, որը փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական, կլինի երջանկություն։ Սիրելի Նորայր, այս նեգատիվը նաև խնդիրներ է առաջացնում ձեր ողնաշարի, ձեր հենաշարժողական օրգանի հետ, ցավեր, խնդիրներ, պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Հայկուհի, 21 տարեկան, ապագա։ Հայկուհի, 21 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Կա դժվարություններ, սիրելի Հայկուհի։ Սիրելի Հայկուհի, ձեր կյանքի մեջ պետք է մտներ սեր, ու դուք չհասկացաք, թե ինչն է պատճառը, որ դա քանդվեց։ Ձեզ դա անհայտ է, բայց այստեղ ցույց է տալիս, որ հատուկ այդ ժամանակահատվածում ձեր վրա կատարված է, ձեր և այն մարդու վրա կատարված է, որը պետք է ձեր կյանքի ընկերը դառնար։ Թուղթ ու գիր, որը բերել է բաժանության։ Բայց այս թուղթ ու գիրը, այս մագիան, կախարդանքը ազդում է ոչ միայն այդ տղամարդու հետ ձեր հարաբերություններին, ազդում է, էլ չեք կարողանում, որ չեք կարողանա ոչ մեկի հետ անձնական երջանկություն ունենալ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հայկուհի, որպեսզի լինի երջանկություն։ Արտյոմ, 24 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 24 տարեկան։ Սիրելի Արտյոմ, ձեր ազգի վրա կա անեծք, և հայրական ազգը, և մայրական ազգը, եթե դուք ուշադրություն դարձնեք, ամեն ինչ փլուզվում է, օտարություն կա, արունը ոնց որ կորցրել է իր իմաստը, ձեր ազգը ամբողջովին տարել է թշնամին։ Գիտեք ինչ, սիրելի Արտյոմ, դուք դեռ երիտասարդ եք, դուք ժամանակ ունեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը, այս նեգատիվ էներգետիկան ձեր վրայից մաքրեք, սիրելի Արտյոմ, դուք դեռ երիտասարդ եք, այն ինչ որ Աստված ձեզ համար ստեղծել է, դա ձեզ հասանելի կլինի, Անտեղի ժամանակ մի կորցրեք, որովհետև ամենամեծ հարստությունը մարդու համար դա ժամանակն է։ Մաքրվեք, սիրելի Արտյոմ, եւ կլինի երջանկություն, եւ կլինի ֆինանսական հաջողություն։ Գեղեցիկ 40 տարեկան ֆինանսական, գեղեցիկ 40 տարեկան ֆինանսական։ Սիրելի գեղեցիկ, ձեր եւ ֆինանսական ոլորտում, նաեւ անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Հնարավոր է եւ ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն լինի, ձեր անձնական ոլորտում նոր էներգիայի հայտնաբերման, ի հայտ գալու ժամանակահատվածում։ Կա խնդիրներ, բայց մի վախեցեք, սիրելի գեղեցիկ, դուք հնարավորություն կունենաք այդ ֆինանսական խնդիրներից դուրս գալ, ոչ միայն ձեր անձնական, որ ֆինանսական ոլորտում, նաև ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Մոնիկա, 32 տարեկան, ապագա։ Մոնիկա, 32 տարեկան, ապագա։ Սիրելի Մոնիկա, ձեր անձնական ոլորտում էլ, գործնական ոլորտում էլ լինելու է հաջողություն, եթե խնդիրներ կա, այո, կան խնդիրներ, դուք այդ խնդիրները թողնում եք անցյալում եւ ձեզ սպասում է երջանիկ ապագա։ Գիտեք ինչ, այո, խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատվածը։ Ու եթերից հետո նոր կկարդամ եւ կպատասխանեմ ձեր հարցին։ Արթուր, 31 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրին։ Արթուր, ինչ է սպասվում։ Սիրելի Արթուր, հաջողություն է սպասվում ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ անձնական, եւ գործնական ոլորտում հաջողություններ է սպասվում։ Խնդիրներ կան, պրոբլեմներ կան, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաղթանակներ կա եւ պետական դռների հետ կապված, եւ ֆինանսական դռների հետ կապված։ Անձնական ոլորտում նույնպես լինելու է հաջողություն, սիրելի Արթուր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Մարինէ, 43 տարեկան, ապագա։ Մարինէ, 43 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Մարինէ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Շատ մեծ երազանք, նպատակ ունեք, հատկապես անձնական ոլորտի հետ կապված, ձեր այդ երազանքը, նպատակը, սիրելի Մարինէ, կատարվելու է։ Նարեկ, 20 տարեկան, ապագա։ Նարեկ, 20 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեզ ապագայում սպասվում է հաջողություն, սպասվում է երջանկություն, սիրելի Նարեկ։ Մեծ սեր, մեծ ընտանիք, հաջողություն է սպասվում։ Աիդա, 33 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աիդայի համար։ Աիդա, 33 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Աիդա։ Կա խնդիրներ եւ անձնական ոլորտում։ Սիրելի Աիդա, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր եւ անձնականը, փակում է եւ ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, սիրելի Աիդա, եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն։ Ծաղիկ, 49 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ծաղիկի համար։ Սիրելի Ծաղիկ, կա խնդիրներ առողջական ոլորտում։ Սիրելի Ծաղիկ, ձեր առողջական խնդիրը, առողջական պրոբլեմը դա թուղթուգիրն է, թուղթուգիրն է պատճառը, որ դուք կանգնել եք նման առողջական խնդրի առաջ։ Ձեզանից գողացել են ձեր կենսական էներգետիկան, որը բերել է նման ֆիզիոլոգիական պրոբլեմի առաջ է կանգնեցրել։ Սիրելի ծաղիկ, ոչ միայն բժիշկների ցուցումը պետք է կատարեք, նաև դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր բիոէներգետիկ դաշտը մաքրեք, որպեսզի ձեր ապաքինումը, լավացումը լինի 100%։ Ձեր հիմնական խնդիրը ձեր վրա կատարված թուղթուգիրն է, որը բերել նման ֆիզիոլոգիական բարդության առաջ է կանգնեցրել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, անչափահասներին չեմ նայում։ Կարինե, 22 տարեկան, առողջական։ Կարինե, 22 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Կարինե, դուք կլավանաք, դուք կապաքինվեք, 100%, 100% կատարեք բժիշկների ցուցումը և կլինի լավացում, կլինի ապաքինում։ Արտյոմ, 24 տարեկան, անձնական, առողջ, ֆինանսական։ Արտյոմ, 24 տարեկան, անձնական, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Արտյոմ, կա բարդություններ, կա դժվարություններ, բայց մի վախեցեք, ճիշտ է, կա խնդիրներ, կա բարդություններ, բայց դուք Աստծո կամքով ուժ և զորություն կունենաք, այդ խնդիրներից, այդ բարդություններից հաղթանակով դուրս կգաք, մի հիասթափվեք, առաջ շարժվեք և ֆինանսական հաջողություն կլինի և անձնական երջանկություն կլինի։ Ձեր կյանքի մեջ անակնկալ փոփոխություն է մտնելու դեպի լավը։ Սարգիս, 25 տարեկան, ապագա ֆինանսական։ Սարգիս, 25 տարեկան, ապագա ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսին։ Կա դժվարություններ, սիրելի Սարգիս, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են։ Հնարավոր է խնդիրներ կա պետական, իրավական դռների հետ, բայց դա էլ եք դուք հաղթահարելու, անցնելու։ Սիրելի Սարգիս, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք ոնց որ Մերսեդեսը և ջրի մեջ, և օդի մեջ, դուք ձեր կյանքի բոլոր ոլորտներում ունենալու եք հաղթանակներ, ունենալու եք հաջողություններ։ Տիգրան, 26 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 26 տարեկան։ Կա խնդիրներ անձնական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, այդ խնդիրները ժամանակավոր են, սիրելի Տիգրան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք լինելու եք և երջանիկ, լինելու եք և բախտավոր։ Աքսան, 21 տարեկան, անձնական։ Աքսան, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աքսանի համար։ Սիրելի Աքսան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Այդ խնդիր է կա, բայց դուք այդ խնդիրից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Կարինա, 22 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինայի համար։ Կարինե, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա տոհմական անեծք, հատկապես ձեր մայրական ազգն է խնդիրների առաջ, այս նեգատիվը ամբողջովին փակում է քու և անձնականը, և ֆինանսականը։ Սիրելի Կարինե, դուք ոնց որ կորած լինեք, դուք ձեզ չեք գտնում, դուք ձեզ չեք գտնում, ինչին ձեռ եք տալիս քանդվում է, այս նեգատիվը ամեն ինչ փլուզում է։ Սիրելի Կարինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն։ Էլեն, 22 տարեկան, կա նեգատիվ թե ոչ։ Էլեն, 22 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Ընդհանրապես, սիրելի Էլեն, կա կա նեգատիվ։ Տոմագանանեսկ է ցույց տալիս, ոչ թե անհատական ձեր վրա կատարված մագիա կախարդանք, սիրելի Էլեն, այլ տոմական անեծք, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր առողջականը, փակում է և ձեր ֆինանսականը։ Սիրելի Էլեն, ձեր ներքին ձայնը ձեզ ճիշտ է հուշում, որ սա սովորական գանգատ չէ, սա սովորական դատարկ չէ, որ սա 100% ինչ-որ նեգատիվի արդյունք է։ Սիրելի Էլեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Այո, կար, սիրելի Էլեն, ձեր վրա կար տոհմական անեծք։ Գոհար, 41 տարեկան, ընդհանուր։ Գոհար, 41 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա սատանայական գործողություն։ Դրա պատճառով ձեր մոտ ամեն ինչ թերի է, ձեր կյանքի բոլոր ոլորտներում միայն թերի կիսատ իրավիճակներ է։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Գոհար, սիրտանոթային համակարգի հետ կապված, որը ձեր վրա բերում է այս նեգատիվը։ Սիրելի Գոհար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե Տիգրան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մարինե Տիգրան, անձնական։ Սիրելի Մարինե, սիրելի Տիգրան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Սիրելի Մարինե, դուք այդ խնդիրներից, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Մարինե, սիրելի Տիգրան, հնարավորություններ է ցույց տալիս, առաջխաղացում է ցույց տալիս։ Վոլոդյա, 23 տարեկան, ընդհանուր։ Վոլոդյա, 23 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վոլոդյայի համար։ Սիրելի Վոլոդյա, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամեն ինչ փակում է։ Կա խնդիրներ, կա վախեր, հնարավոր է հոգեբանական խնդիրներ, հնարավոր է կախվածություն։ Սիրելի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուք դեռ երիտասարդ եք և ընդհանուր ձեր կյանքի մեջ լույս կվառվի։ Դուք հիմա մթության մեջ եք, դուք հիմա խավարի մեջ եք, անորոշություն, վախեր, դեպրեսիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի ընդհանուր ձեր դեմ ճանապարհներն ու հնարավորությունները բացվեն։ Լուսինե, 47 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Լուսինե, 47 տարեկան, տան հարցը կլուծվի, թե։ Սիրելի Լուսինե, ձեր վրա կա նեգատիվ, որը չի թողնելու, որ տան հարցը լուծվի, կձգձգվի, կձգձգվի և չի ստացվի։ Որպեսզի ձեր տան հարցը լուծվի, սիրելի Լուսինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն և դուք ձեր տունը ունենալու հնարավորություն կունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռոբերտ, 18 տարեկան, ֆինանսական։ Ռոբերտ, 18 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա դժվարություններ, կա բարդություններ, սիրելի Ռոբերտ, ձեր վրա կա գիր, ձեր տան վրա կա գիր, որը փակում է ձեր առաջխաղացումը։ Դուք ուզում եք առաջ գնաք, ինքնընդհակառակը, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Սիրելի Ռոբերտ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս գիրը, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրել եւ ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն եւ անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Սամվել, 20 տարեկան, բանակ կտանեն, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելին։ Այո, կգնաք բանակ, բարեհաջող կծառայեք, հետ կգաք, անփորձակ ծառայություն կլինի, սիրելի Սամվել, բայց բանակ կգնաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սերգեյ Անի։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերգեյի եւ մեր սիրելի Անիի համար։ Սիրելի Սերգեյ, սիրելի Անի, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Ինչ երազանք որ ունեք, ձեր այդ երազանքները կատարվելու են։ Շնորհակալ եմ։ Գրում եք անպայման ձեր տարիքը, անունը, տարիքը եւ հարցը։ Սյուզաննա Հակոբ, կլինեք միասին։ Սյուզաննա Հակոբ, կլինեք միասին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, դուք կլինեք միասին, ճիշտ է, կա խնդիր, կա պրոբլեմ, բայց դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, դուք կլինեք միասին։ Մերի Արգո, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մերի Արգո, անձնական։ Սիրելի Մերի, սիրելի Արգո, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը ձեր անձնականը քանդելու է։ Դիմում արդեն քանդված է ցույց տալիս։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս իրավիճակից, որպեսզի լինի անձնական։ Քանդված է ամբողջովին ձեր անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գրում եք անպայման ձեր տարիքները ու հարցը։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արմինե, 41 տարեկան ընդհանուր։ Արմինե, 41 տարեկան ընդհանուր։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ փակում է։ Իրոք դուք փակուղու առաջ եք կանգնած, սիրելի Արմինե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ամեն ինչ փլուզվում է, ամեն ինչ քանդվում է։ Կատարեք մաքրում եւ հաջողությունը, գիտեք ինչ, այնպես է փակված ձեր մոտ, որ նույնիսկ որ ասեն, ոնց որ տեսողության խնդիր էլ ունենաք, լավն էլ չեք տեսնում, լույսը չեք տեսնում, գնում եք դեպի խավար։ Սիրելի Արմինե, դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Հասմիկ Տարոն կլինեն միասին, թե ոչ։ Հասմիկ Տարոն կլինեք միասին, թե ոչ։ Այո, կլինեք միասին։ Հասմիկ Տարոն կլինեք միասին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արփինե, 34 տարեկան, անձնական։ Արփինե, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեին։ Սիրելի Արփինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք որ ունեք, դա կատարվելու է։ Խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սիրելիները, շնորհակալ եմ ձեր լայքերի։ Սուրեն, 23 տարեկան, ընդհանուր։ Սուրեն, 23 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Սուրեն, ձեր կյանքի և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Սուրեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լուսինե, 45 տարեկան, ընդհանուր։ Լուսինե, 45 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Լուսինե, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Խնդիրներ կան, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ավելի վերև եք բարձրանալու, մեծ հաջողություններ եք ունենալու։ Հա, հաղթանակներ էր ցույց տալիս։ Նոր ձեռքբերումներ, նոր հնարավորություններ, դուք դառնալու եք ոնց որ ուրիշ Լուսինե, սիրելի Լուսինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Էլեն, 23 տարեկան, առողջական։ Սիրելի Էլեն, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը կարող է պրոբլեմներ առաջացնի ձեր առողջական ոլորտի հետ կապված, կանգնեցնի ձեզի բարդությունների առաջ։ Սիրելի Էլեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն, որպեսզի հղիություններ, խնդիրների ու փորձությունների, դժվարությունների առաջ չկանգնեք։ Այս նեգատիվը ինքը կկանգնեցնի ձեզի բարդության առաջ։ Մաքրվեք, սիրելի Էլեն, և դուք ոչ մի խնդիր և ոչ մի բարդություն չեք ունենա։ Գոհար, 41 տարեկան, ընդհանուր։ Գոհար, 41 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, և անձնական ոլորտ, և ֆինանսական ոլորտ, բայց մի վախեցեք, ցույց է տալիս, որ դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Արդեն ոնց որ համբերության բաժակը լցվել է, սիրելի Գոհար, բայց դա ցույց է տալիս, որ արդեն դուք այդ խնդիրներից, պրոբլեմից դուրս եք գալիս, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ սկսվում է հաջողության ժամանակահատված։ Շատ քիչ ժամանակ է մնացել, սիրելի Գոհար։ Մարի կա Մացո, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարատ, 18 տարեկան, ընդհանուր։ Մարատ, 18 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Մարատ, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Մարատ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ալինա, 43 տարեկան, առողջական։ Ալինա, 43 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի համար։ Սիրելի Ալինա, ձեր վրա կա կախարդակ, ձեր վրա կա մագիա, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի առողջացում, որպեսզի լինի լուսավոր ապագա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, կլինի ապաքինում, կլինի լուսավոր ապագա։ Քանի կա այս նեգատիվը, սիրելիս, քանի գնա, այնքան կվատանա, այնքան կբարդանա։ Ձեր հիմնական խնդիրը ձեր կյանքի եւ առողջական ոլորտի հետ կապված այս է, այս նեգատիվն է, որ ձեզանից գողանում է ձեր ներքին կենսական էներգետիկա։ Հոգնած, անընդհատ հոգնած, հորմոնալ ֆոնը ամբողջովին քանդված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Նարինե, 46 տարեկան, ընտանեկան։ Նարինե, 46 տարեկան, ընտանեկան։ Կա խնդիրներ, կա բարդություններ, սիրելի Նարինե։ Սիրելի Նարինե, ձեր ընտանիքի վրա կա տոհմական անեծք։ Ձեր ընտանիքի վրա, որը ամեն ինչ քանդում է, ամեն ինչ փլուզվում է։ Դուք հենց հիմա այդ փլատակների վրա եք նստած, սիրելի Նարինե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի կարողանաք այս փլուզված իրավիճակից դուրս գալ։ Փլուզված է ամեն ինչ, սիրելի Նարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարիամ, 26 տարեկան, ապագա։ Մարիամ, 26 տարեկան, ապագա։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Մարիամ, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Եթե խնդիրներ կար, պրոբլեմներ կար, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Արփինե, 36 տարեկան, Արփինե, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Արփինե, 36 տարեկան։ Կա բարդություններ, սիրելի Արփինե, բայց մի վախեցեք, այդ բարդությունները արդեն դուք հաղթահարելու ժամանակն է, ձեր դեմ բացվում է հնարավորություններ եւ անձնական, եւ գործնական ոլորտում։ Խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, սկսվում է հաջողության ժամանակահատվածը։ Սուզաննա, 19 տարեկան։ Սուզաննա, 19 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուզաննայի համար։ Սուզաննա, 19 տարեկան։ Սիրելի Սուզաննա, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, գալիս եք եւ փակուղու առաջ եք կանգնում։ Սիրելի Սուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Ազնիվ, 24 տարեկան, Ազնիվ, 24 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ազնիվի համար։ Ազնիվ, 24 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Ազնիվ։ Սիրելի Ազնիվ, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով ձեր կյանքի մեջ անընդհատ խնդիրներ է, անընդհատ պրոբլեմներ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի կարողանաք այս դժվարություններից, այս բարդություններից հաղթանակով դուրս գալ։ Եթե մնա այս նեգատիվը, ընդհակառակը, դուք մի քայլ անելու տեղը 10 քայլ էլ հետ եք գնալու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Արման 20 Արման 43 տարեկան, ընդհանուր։ Արման 43 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Սիրելի Արման, հաջողություններ է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե խնդիրներ կա, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Արման։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բարև ձեզ։ Մարինե։ 39 տարեկան։ Մարինե, 39 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե։ Սիրելի Մարինե, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, խնդիրներից դուրս եք գալիս, կա պրոբլեմներ, դուք այդ պրոբլեմներից ազատվում եք, ձերբազատվում եք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Նանե, 20 տարեկան, անձնական։ Նանե, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Նանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Նանե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Երջանկություն էր ցույց տալիս, սիրելի Նանե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Լիլիթ, 38 տարեկան, ֆինանսական, անձնական։ Լիլիթ, 36 տարեկան, ֆինանսական, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Սիրելի Լիլիթ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Լիլիթ, դուք այդ խնդրից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գոհար, 35 տարեկան, անձնական։ Գոհար, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Գոհար, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գոհար, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Թերմինե, 45 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Թերմինե։ Սիրելի Թերմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է հնարավորություն, մեծ ձեռքբերումներ, մեծ երազանքներ է կատարվելու, սիրելի Թերմինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սյուզի, 56 տարեկան, անձնական։ Սյուզի, 56 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Սիրելի Սյուզի, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Իրար հետ և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և գործնական ոլորտում երջանկություն է ցույց տալիս, սիրելի Սյուզի։ Լիդա, 40 տարեկան, ֆինանսական։ Լիդա, 40 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիդայի համար։ Կա բարդություններ, կա խնդիրներ, սիրելի Լիդա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում մեծ-մեծ հաջողություն և հաղթանակներ է լինելու, նաև հաջողություն է լինելու ձեր անձնական ոլորտում, ձեր անձնական ոլորտում։ Ալինա, 43 տարեկան, ֆինանսական։ Ալինա, 43 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Ալինա։ Սիրելի Ալինա, ձեր վրա կա թուղթուգիր, որը ձեզանից գողանում է ձեր ֆինանսական հաջողությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն։ Պարտքեր, խնդիրներ, պրոբլեմներ, անտեղի ֆինանսների կորուստ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, քանի ավելի վատ չի եղել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լորա, 22 տարեկան, կամուսնանաք այս տարի, թե ոչ։ Լորա, 22 տարեկան, կամուսնանաք այս տարի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լորայի համար։ Այո, սիրելի Լորա, դուք կամուսնանաք այս տարի, ձեզանից էլ աչքա լուսանք եմ սպասում։ Դուք կամուսնանաք և երջանիկ ամուսնություն կլինի։ Ռաֆիկ, 40 տարեկան, ֆինանսական։ Ռաֆիկ, 40 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆիկի համար։ Սիրելի Ռաֆիկ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, կա խնդիր, կա բրտություն, կա պրոբլեմ, բայց նաև կա լուծում, դուք այդ լուծումը շատ մոտ ժամանակահատվածում տեսնելու եք և ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի վախեցեք, առաջ գնացեք և կլինի ֆինանսական ձեռքբերումներ, կլինի հաղթանակներ։ Էլեն, 21 տարեկան, անձնական։ Էլեն, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Կա դժվարություններ, սիրելի Էլեն։ Սիրելի Էլեն, ձեր ազգի վրա կա տոհմական անեծք, ձեր ազգի վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվից մաքրվեք, սիրելի Էլեն, և կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Աիդա, 33 տարեկան, անձնական։ Աիդա, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աիդայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Աիդա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, լինելու է երջանկություն, սիրելի Աիդա։ Քրիստինե, 49 տարեկան, առողջական։ Քրիստինե, 49 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Քրիստինե։ Կա խնդիրներ, կա խնդիրներ, բայց մի վախեցեք, դիմեք անպայման բժիշկներին, կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում, սիրելի Քրիստինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 39 տարեկան, անձնական։ Անահիտ, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, անընդհատ փլուզվում է, սիրելի Անահիտ։ ցավոտ իրավիճակ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Անահիտ, եւ կլինի անձնական եւ կլինի երջանկություն։ Այս նեգատիվը ձեր անձնական ամբողջովին քանդել է, սիրելի Անահիտ։ Սաիդ, 31 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սաիդի համար։ Սաիդ, 31 տարեկան։ Սիրելի Սաիդ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Սաիդ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչ երազանք նպատակներ որ ունեք, ձեր երազանք նպատակները կատարվելու են։ Մարթա, 32 տարեկան, ֆինանսական աշխատանք։ Մարթա, 32 տարեկան, ֆինանսական աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարթայի համար։ Սիրելի Մարթա, դուք լավ աշխատանք կունենաք, լավ ֆինանսական հաջողություններ կունենաք, նաև ձեր անձնական ոլորտում էլ է լինելու հաջողություն, սիրելի Մարթա։ Դուք հնարավորություն ունեք լավ աշխատանքի, դուք երջանիկ եք լինելու, սիրելի Մարթա։ Դավիթ, 29 տարեկան, գործնական։ Դավիթ, 29 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ։ Գործնականն էլ, անձնականն էլ։ Գիտեք ինչ, սիրելի Դավիթ, դուք վախենում եք, որ ձեր գործնականը փակված է, չի բացվի, ձեր եւ անձնական ոլորտում եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք ոչ թե ուրիշի ձեռքին եք նայելու, այլ դուք հնարավորություն եք ունենալու նույնիսկ ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու եւ ուրիշն է նայելու ձեր ձեռքին։ Մի վախեցեք, առաջ գնացեք, ֆինանսական պրոբլեմներից կկարողանաք դուրս գաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տաթև, 40 տարեկան, եւ թուղթ կստանաք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տաթևի։ Երբ թուղթ կստանաք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տաթևին։ Տաթև, 40 տարեկան։ Ընդհանրապես, սիրելի Տաթև, դուք թուղթ կստանաք, դուք թուղթ կստանաք եւ շատ մոտ ժամանակահատվածում ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Դուք թուղթ կստանաք, սիրելի Տաթև։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե, 20 տարեկան, ընդհանուր։ Կարինե, 20 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ձեր գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Կարինե, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռոբերտ, 18 տարեկան, ֆինանսական։ Ռոբերտ, 18 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ռոբերտ, ձեր ազգի վրա կա թուղթ ու գիր, ձեր ազգի վրա կա անեծք, որը փակում է ձեր հաջողության ժամանակը, հաջողությունը։ Դիմեք էքստրասենսի, ժամանակ մի կորցրեք անտեղի, մաքրման գործողություն կատարեք, սիրելի Ռոբերտ, եւ ֆինանսական հաջողություն կլինի, եւ անձնական երջանկություն կլինի, կան նաեւ առողջական խնդիրներ, սիրելի Ռոբերտ։ Ազգը ամբողջովին խնդիրների մեջ է։ Այդ նեգատիվը մաքրվեք, դուրս եկեք այդ իրավիճակից։ Ալբերտ, կբարշեք ձեր կնոջ հետ, թե ոչ։ Ալբերտ, կբարշեք ձեր կնոջ հետ, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Ալբերտ, բայց կլինի բարեր, դուք կհաշտվեք։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց հնարավորություն կա, որ նորից հաշտվեք։ Այո, հաշտություն կլինի, սիրելի Ալբերտ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գյուլնարա, 22 տարեկան անձնական։ Գյուլնարա, 22 տարեկան անձնական։ Սիրելի Գյուլնարա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վիկա, 42 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիկայի համար։ Վիկա, 42 տարեկան։ Սիրելի Վիկա, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Վիկա։ Լուսինե, 48 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 48 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն։ Հիմա անձնական ոլորտում կա պրոբլեմներ, բայց սիրելի Լուսինե, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Եվ անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Արմինե, 24 տարեկան, անձնական։ Արմինե, 24 տարեկան, Արմինե, 34 տարեկան, անձնական։ Արմինե, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Սիրելի Արմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրներից էլ դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Տանյա, 58 տարեկան, անձնական, Տանյա, 58 տարեկան, անձնական։ Սիրելի Տանյա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, կա խնդիր, բայց դուք այդ խնդրից դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Տանյա։ Վահե, 27 տարեկան, ընդհանուր։ Վահե։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահեի համար։ Սիրելի Վահե, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Արթուր Էմա, կբարշեք թե ոչ։ Արթուր Էմա, հաշտություն կլինի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Արթուր Էմա, հաշտություն կլինի թե ոչ։ Այո, սիրելի Արթուր, սիրելի Էմա, հաշտություն կլինի, քայլ արեք, քայլ արեք, առանց վախենալու հաշտություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Թագուհի, 44 տարեկան, ձեր տունը կվաճառեք թե ոչ։ Թագուհի, 44 տարեկան։ Սիրելի Թագուհի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, կախարդանք, որը չի թողնում, որ դուք կարողանաք ձեր տան վաճառքը նորմալ հասկացնեք, որպեսզի ձեր տան վաճառքը լինի, սիրելի Թագուհի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք և կտեսնեք, որ վաճառքը կլինի և նաև ի օգուտ ձեզ կլինի։ Այնպիսի նեգատիվ կա, որ չի թողնում, որ դուք դա վաճառեք։ Մերի, 38 տարեկան, անձնական։ Մերի, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Մերի, ձեր և անձնական, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր եկա, դուք այդ խնդրից հաղթանակով դուրս եք գալիս։ Մակիչ, 33 տարեկան, անձնական։ Մակիչ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մակիչի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մակիչ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Մակիչ, ձեր երազանք նպատակը կատարվելու է։ Սոֆիա, 34 տարեկան, աշխատանք կունենաք թե ոչ։ Սոֆիա, 34 տարեկան, աշխատանք կունենաք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Սոֆիա։ Կա խնդիրներ, գիտեք ինչ, սիրելի Սոֆիա, այո, կա խնդիրներ, կա բարդություններ, բայց մի վախեցեք, դուք աշխատանք կունենաք և շատ էլ լավ աշխատանք կունենաք։ Եղիշ Կարեն։ Եղիշը կգրի Կարենեին։ Եղիշը կգրի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Կարենե։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կա նեգատիվ և Կարենեի վրա, և Եղիշի վրա, որը քանդում է այդ հարաբերությունը, քանի կա այս նեգատիվը, ես չեմ տեսնում, որ կգրի, ես չեմ տեսնում, որ այդ հարաբերությունները կշարունակվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի միություն, որպեսզի գրի, որպեսզի տեղից շարժվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ, Անահիտ։ Դիմեք էքստրասենսի, կարող եք նաև ինձ դիմել։ Ես նույնպես մաքրման գործողություն կատարում եմ։ Լալա, 20 տարեկան, Լալա, թե Լալի, Լալին ո՞րն է։ Գրեք իսկական ձեր անունը, Լալի, որպեսզի ես կարողանամ ձեր հարցին պատասխանել։ Նվեր 23 տարեկան անձնական։ Նվեր 23 տարեկան անձնական։ Սիրելի Նվեր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Նվեր, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Աշոտ 31 տարեկան ֆինանսական։ Աշոտ 31 տարեկան ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Աշոտ, ձեր և ֆինանսական ոլորտում և անձնական ոլորտում։ Կա խնդիրներ, կա բարդություններ։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, կա բարդություններ, ուղղակի մի քիչ համբերատար եղեք, մի քիչ համբերություն ունեցեք, մի քիչ էլ աշխատարս եղեք և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Այդ դժվարությունները, խնդիրները ժամանակավոր են։ Մերի 19 տարեկան խելքի կգա, թե ոչ։ Մերի 19 տարեկան։ Այո, այո, Մերի մոտ ամեն ինչ լավ է լինելու և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, խելքի էլ կգա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Տիգրան 47 տարեկան ֆինանսական։ Տիգրան 47 տարեկան ֆինանսական։ Սիրելի Տիգրան, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություններ ցույց տալիս, սիրելի Տիգրան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Անի 23 տարեկան անձնական։ Անի 23 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիին։ Սիրելի Անի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, ամբողջովին ամեն ինչ փակված է։ Նոնա 28 տարեկան աշխատանք։ Նոնա 28 տարեկան աշխատանք, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Նոնա, դուք լավ աշխատանք կունենաք, լավ աշխատանք կունենաք։ Նույնիսկ հնարավոր է ձեր, որտեղ որ ապրում եք, այդտեղից դուրս էլ ունենաք այդ աշխատանք։ Լավ աշխատանք եք ունենալու, սիրելի Նոնա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սյուզան Հակոբ կլինեն միասին, թե ոչ։ Սյուզաննա Հակոբ կլինեք միասին, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզան, ոչ, ձեր վրա թուղթուգիր կա, որը բերել է բաժանության, որպեսզի լինի միություն, սիրելի Սյուզաննա, սիրելի Հակոբ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինի միություն։ Լալի, 20 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լալի, 20 տարեկան։ Սիրելի Լալի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով և անձնական խնդիրներ կա, և գործնական խնդիրներ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, սիրելի Լալի։ Հա, ու եթերի մեջ եմ, չեմ կարող։ Ձեր անչափահասներին չեմ նայում։ Լուսինե, 53 տարեկան, անձնական։ Լուսինե, 53 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Սիրելի Լուսինե, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լուսինե, որպեսզի լինի անձնական։ Կա առողջական խնդիրներ սիրտանոթային համակարգի հետ կապված։ Սիրելի Լուսինե, ինձ համար եք ուզում, իմ բոլոր էջերի վրա գրած է իմ կոնտակտային տվյալները։ Ուղիղ եթերից հետո գրեք նամակով, կուղարկեն նաև այդ դեպքում, եթե չեք կարողանում գտնել։ Արմեն, 50 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն։ Սիրելի Արմեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Լիաննա, 30 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Լիաննա, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լիաննա, կա խնդիրներ։ Սիրելի Լիաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կապ, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Չկա անձնական, սիրելի Լիաննա, որովհետև ձեր վրա կա գիր, ձեր վրա կա մագիա, կախարդանք, որը փակում է ձեր անձնականի առաջ։ Կարապետ, 22 տարեկան, անձնական։ Կարապետ, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարապետի համար։ Սիրելի Կարապետ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Կարապետ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարեն, Ժաննա, միություն կլինի թե ոչ։ Կարեն, Ժաննա, միություն կլինի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կարեն, Ժաննա, միություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Կարեն, բայց կլինի միություն։ Քայլ արեք, միություն կլինի։ Ճիշտ է, կա խնդիր, կա դժվարություն, բայց ցույց է տալիս, որ կլինի միություն։ Քայլ արեք, առաջ գնացեք։ Լիաննա, 23 տարեկան, անձնական։ Լիաննա, 23 տարեկան, անձնական։ Սիրելի Լիաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, փակված է ամբողջովին անձնականը։ Արմեն, Անահիտ, կմիանաք թե ոչ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արմեն, Անահիտ, կմիանաք թե ոչ։ Կա դժվարություններ, սիրելի Արմեն, սիրելի Անահիտ, կա խնդիրներ։ Սիրելի Արմեն, սիրելի Անահիտ, ձեր երկուսի վրա կա թուղթուգիր, որը բերել է նման բաժանության առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի միություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր սրանից հետո հնարավոր է միություն, քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում միություն։ Ալա 38 տարեկան, հաջողություն ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Ալա 38 տարեկան։ Սիրելի Ալա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Մի քայլ անում եք, 10 քայլ հետ եք գնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Այս մագիան, այս կախարդանքը ձեր հաջողությունը ամբողջովին քանդում է, ձեր դեմ մենակ խնդիրներ և պրոբլեմներ է առաջացնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Խաթուն, 35 տարեկան, ինչ է սպասվում անձնականում։ Խաթուն, 35 տարեկան, ինչ է սպասվում անձնականում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Խաթուն։ Սիրելի Խաթուն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր երջանկությունը, որը փակում է ձեր անձնականը, որը փակում է ձեր երազանքների ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն։ Այո, սիրելիներս, ինձ էլ կարող եք դիմել, ես մաքրման գործողություն նույնպես կատարում եմ։ Կարող եք նաև ինձ դիմել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Վիկա, 23 տարեկան, անձնական։ Վիկա, 23 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիկա համար։ Կա խնդիրներ, սիրելի Վիկա, ոնց որ ձեր անձնականը փակվեց։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սկզբում ձեր մասնագիտական, ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, սիրելի Վիկա, հետագայում նաև ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Լաուրա, 24 տարեկան, անձնական։ Լաուրա, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Լաուրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լաուրա, որպեսզի լինի անձնական։ Քանդվում է ամեն ինչ, սիրելի Լաուրա, քանդվում է։ Սիրելիներս, և մարդկանց ես իմ տան մեջ եմ ընդունում, եթե մարդիկ կարողանում են այցելել, և օնլայն տեսազանգով հեռահար նույնպես աշխատում եմ։ Ձեզ ինչպես հարմար է, կարող եք այդպես էլ դիմեք, զանգեք, ժամ պայմանավորվեք, այցելեք, նաև զանգենք Viber-ով, WhatsApp-ով, ինչպես ձեզ հարմար է, կարող ենք միանալ և մաքրման գործողությունները կատարել։ Ես Երևանում եմ, ես Երևանում եմ։ Սվետլանա, 52 տարեկան, անձնական։ Սվետլանա, 52 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետլանայի համար։ Սվետլանա, 52 տարեկան, անձնական։ Սիրելի Սվետլանա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սվետլանա, որպեսզի լինի անձնական։ Եվ ֆինանսական դե փակված, և առողջական խնդիրներ կա։ Այս նեգատիվը ձեր կյանքի որակը ամբողջովին դարձրել է ոչ մի բան, սիրելի Սվետլանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նաիրա, 28 տարեկան, անձնական։ Նաիրա, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Սիրելի Նաիրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, ձեր տարիքը և ձեր հարցը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրեք Փաշիկի տարիքը, Իրինայի տարիքը և հարցը ինչի մասին է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ У меня контактный номер есть. Пишите, я вам отправлю. Փաշիկ Իրինա կմիանան թե ոչ։ Փաշիկ Իրինա կմիանան թե ոչ։ Այո, կլինի միություն։ Փաշիկ Իրինա կլինի միություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սիրելի Անահիտ, գրեք տարիքները, անունները ու հարցը։ Անչափահասներին չեմ նայում։ Արմեն, 42 տարեկան, ինչ է սպասվում։ Արմեն, 42 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Արմեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում սպասվում է հաջողություն, սպասվում է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ ունեք, դրանք կատարվելու են, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 44 տարեկան, կլինի միացում, թե ոչ։ Անահիտ, 44 տարեկան։ Սիրելի Անահիտ, ձեր բաժանման հիմնական պատճառը ձեր վրա կա թուղթուգիր, որը չի թողնում, որ լինի միացում։ Որպեսզի լինի միացում, սիրելի Անահիտ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինի միացում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Անի, 23 տարեկան, անձնական։ Անի, 23 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անի։ Սիրելի Անի, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս թուղթուգրից, այս կախարդանքից, այս մագիայից մաքրվեք, որպեսզի լինի սեր, որպեսզի լինի անձնական։ Մերի 21 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 21 տարեկան անձնական։ Սիրելի Մերի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մերի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Արման 35 տարեկան ֆինանսական։ Արման 35 տարեկան ֆինանսական։ Սիրելի Արման, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, կա խնդիր, բայց նաև կա լուծում։ Դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անդրանիկ, Մերի, կլինի միացում։ Տեսնենք ինչ է ասում։ Անդրանիկ, Մերի, կլինի միացում։ Այո, այո, տեսնում եմ, որ կլինի միացում, կլինի միացում։ Շնորհակալ եմ։ Գնել 34 տարեկան գործնական։ Գնել 34 տարեկան գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գնելի համար։ Սիրելի Գնել, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր գործնականն էլ է փակված, ձեր անձնականն էլ է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի գործնական հաջողություն, նոր կլինի ֆինանսական հաղթանակներ։ Ձեր վրա թուղթուգիր կա, որը փակում է ձեր և անձնական ոլորտը, և գործնական ոլորտը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Էդվարդ 43 տարեկան ֆինանսական։ Էդվարդ 43 տարեկան ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Էդվարդ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը փակում է ձեր և ֆինանսականը, բերում է պրոբլեմներ նաև ձեր անձնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի ֆինանսական հաջողություն և կլինի անձնական երջանկություն։ Ես նույնպես կարող եմ օգնել, կարող եք նաև ինձ դիմել, դիմեք, կարող եք ինձ դիմել, մաքրման գործողություն կատարեք, դուրս եկեք այդ նեգատիվից։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Ես Երևանում եմ, օնլայն նույնպես աշխատում եմ, ինչպես ձեզ հարմար է։ Լևոն, 20 տարեկան, ֆինանսական։ Ուղիղ եթերից հետո ինձ հետ կապ հաստատեք, ես ձեզ կբացատրեմ։ Լևոն, 20 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Սիրելի Լևոն, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր ֆինանսականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի ֆինանսական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Աննա, 28 տարեկան, ընդհանուր։ Աննա, 28 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ռուզաննա, Վրեժ, կհաշտվեք, թե ոչ։ Ռուզաննա, Վրեժ, հաշտություն կլինի, թե ոչ։ Այո, կլինի հաշտություն, սիրելի Ռուզաննա, սիրելի Վրեժ, հաշտություն կլինի։ Էվելինա, 20 տարեկան, ֆինանսական։ Էվելինա, 20 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Էվելինա։ Սիրելի Էվելինա, ձեր վրա կա տոհմական անեծք եւ ֆինանսական դե փակված եւ անձնական դե փակված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն ֆինանսական ոլորտում եւ կլինի երջանկություն։ Նորայ, Նոնա 31 տարեկան անձնական։ Նոնա 31 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նոնայի համար։ Նոնա 31 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նոնա։ Սիրելի Նոնա, ձեր եւ անձնական ոլորտում եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Իվետա, 39 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Իվետայի համար։ Իվետա, 39 տարեկան։ Սիրելի Իվետա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Ամեն ինչ փակված է, ոչ անձնական կա, ոչ էլ գործնական։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կա նաև առողջական խնդիր։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Իվետա, մաքրման գործողություն կատարեք, դուրս եկեք այս քաոսից, ձեր կյանքի մեջ ամբողջովին քաոս է։ Սիրելի Իվետա, Վաչե, 26 տարեկան, անձնական։ Վաչե, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Վաչե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Վաչե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Տիրուհի, 34 տարեկան, կարիերան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Տիրուհի, 34 տարեկան, կարիերա։ Սիրելի Տիրուհի, դուք ձեր գործնական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Դուք ինչ երազանք, նպատակ որ ունեք ձեր մասնագիտական ոլորտում, դուք ձեր երազանքներին, նպատակներին կհասնեք, առաջ կգնաք։ Հաջողություն է ցույց տալիս ձեր մասնագիտական ոլորտում, սիրելի Տիրուհի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Աստղիկ, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աստղիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Աստղիկ։ Կա խնդիրներ եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, նույնիսկ պետական դռների հետ կապված խնդիրներ կար, սիրելի Աստղիկ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է լինելու եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Գարիկ, 41 տարեկան, անձնական։ Գարիկ, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գարիկի համար։ Սիրելի Գարիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գարիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Լիլիթ, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Սիրելի Լիլիթ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նարեկ, 22 տարեկան, անձնական։ Նարեկ, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հայկուհի, 25 տարեկան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հայկուհի, 25 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Սիրելի Հայկուհի, եւ անձնական ոլորտում է լինելու հաջողություն, եւ ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Հայկուհի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Կարինե, 53 տարեկան, ֆինանսական։ Կարինե, 53 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Կարինե, լինելու է հաջողություն ձեր ֆինանսական ոլորտում, կա խնդիրներ, բայց նաև կա լուծում։ Դուք այդ խնդիրներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գառնիկ, 21 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գառնիկի համար։ Սիրելի Գառնիկ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Գառնիկ, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, դրանք բոլորը կատարվելու են։ Միլենա, 43 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Միլենայի համար։ Միլենա, 43 տարեկան։ Սիրելի Միլենա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ կան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Միլենա, եւ կլինի երջանկություն, եւ կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հեղինե, 42 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Հեղինե, 42 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Հեղինե, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, հատկապես ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաջողություն, սիրելի Հեղինե։ Եւ անձնական ոլորտում ցույց տվեց հաջողություն, եւ գործնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մուհամեդ, 52 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մուհամեդի համար։ Մուհամեդ, 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մուհամեդ։ Սիրելի Մուհամեդ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը ամեն ինչ փակում է, ամեն ինչ կանգնեցնում է խնդիրների առաջ։ Սիրելի Մուհամեդ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն։ Մուհամեդի վրա թուղթուգիր ու մագիա կա, որը ամեն ինչ փակելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Գարեգին, 44 տարեկան, աշխատանք։ Գարեգին, 44 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գարեգինի համար։ Սիրելի Գարեգին, ձեր վրա թուղթուգիրծ կա, ձեր վրա մագիա կա, փակված է ձեր և աշխատանքը, և անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գարեգին, որպեսզի լինի հաջողություն։ Սեդա, 62 տարեկան, առողջական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի համար։ Սեդա, 62 տարեկան, առողջական։ Սիրելի Սեդա, ձեր առողջական խնդիրը դա թուղթուկրի պատճառով է, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, հետն էլ կատարեք բժիշկների ցուցումը, որպեսզի լինի լավացում։ Թուղթուգիրը ով արելու համար դուք կարող եք անհատական ինձ դիմել, ես այդ դեպքում նոր արդեն կկարողանամ ձեզ նայելով անունը տալ, ասել ով է արել։ Այսպես հեռահար դա հնարավոր չէ նայել։ Մարդուն նայում եմ 40 րոպե, որպեսզի այդ հարցերին պատասխանեմ։ Անհատական դիմեք, կպատասխանեմ, կասեմ։ Անի, 31 տարեկան, անձնական։ Անի, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Այո, անունով նույնպես նայում եմ։ Անի, 31 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում ճիշտ է կա խնդիրներ, բայց նաև կա լուծում։ Դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, սիրելի Անի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Այո, անունը, տարիքը ասում եք, նայում եմ։ Ազատ, 22 տարեկան, անձնական։ Ազատ, 22 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Ազատ, սիրելի Ազատ, վախեր կա, վախեր կա, որ ձեր անձնականը, գիտեք ինչ, սիրելի Ազատ, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Ազատ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նվեր, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվերի համար։ Նվեր, 36 տարեկան։ Սիրելի Նվեր, տարես ցույց է տալիս ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունի Նվերը, իր այդ երազանքը, նպատակը կատարվելու է։ Հատկապես անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Ժենյա, 43 տարեկան, անձնական։ Ժենյա, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Ժենյա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ինչ երազանք որ ունես, սիրելի Ժենյա, ձեր երազանքը կատարվելու է։ Կա խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս հաջողությամբ։ Սեդա, 27 տարեկան, անձնական։ Սեդա, 27 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Սեդա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Սվետլանա, 51 տարեկան, ընտանեկան։ Սվետլանա, 51 տարեկան, ընտանեկան։ Կա խնդիրներ, սիրելի Սվետլանա, բայց մի վախեցեք, այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ընտանիքի մեջ, ձեր անձնական ոլորտում, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Հերմինե, 42 տարեկան, տղա երեխա կունենաք, թե ոչ։ Հերմինե, 42 տարեկան, տղա երեխա կունենաք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Հերմինե, կա խնդիրներ, կա խնդիրներ, ոչ, չեմ տեսնում, որ դուք հնարավորություն կունենաք երեխա ունենալու, որովհետև համ ժամանակն է անցած, համ էլ առողջական խնդիրներ կա։ Չէ, չեմ տեսնում, որ դուք տղա երեխա կունենաք, ուրախացեք ձեր աղջիկ երեխաներով, ինչ տարբերություն։ Անահիտ, 61 տարեկան, անձնական։ Անահիտ, 61 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ամեն ինչ փակված է։ Եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված, կա առողջական խնդիրներ, սիրելի Անահիտ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Անահիտ, որպեսզի լինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Անահիտ։ Աննա, 26 տարեկան, ֆինանսական։ Աննա, 26 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննային։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, կա խնդիրներ, բայց մի վախեցեք, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր ֆինանսական ոլորտի մեջ լինելու է հաջողություն, սիրելի Աննա։ Գարիկ, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գարիկի համար։ Գարիկ, 41 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գարիկ։ Գարիկը պետական դռների հետ ինչ խնդիրներ ունի։ Պետական դռների հետ խնդիրներ ունի։ Գիտեք, ինչ ցույց է տալիս, որ կա խնդիրներ Գարիկի եւ անձնական ոլորտի հետ կապված, եւ ֆինանսական ոլորտի հետ կապված, պետական դռների հետ կապված, բայց կամաց-կամաց Գարիկը կարողանա այդ իրավիճակը հաղթահարել, դուրս գա, Գարիկի դեմ հնարավորություններ է բացվում, հաղթանակի ժամանակահատված է սկսվում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Զավեն, 36 տարեկան, անձնական։ Զավեն, 36 տարեկան, անձնական։ Սիրելի Զավեն, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Զավեն, որպեսզի լինի անձնական։ Արմինե, 34 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 34 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արմինե, կա խնդիրներ, կա դժվարություններ եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում, ոնց որ անձնականդ քնած լինի, բայց մի վախեցի, արդեն արթնացման ժամանակահատված է, եւ ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, եւ անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Տիեզերքը ձեր եւ անձնական, եւ գործնական ոլորտում հաջողություններ է բերելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարեն, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Կարեն, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Կարեն, ձեր վրա կա գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի անձնական։ Ձեր վրա գիր է արած, սիրելի Կարեն, ձեր անձնականը փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվիրների համար։ Հեղինէ, 63 տարեկան, առողջական։ Հեղինէ, 63 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Հեղինէ, սիրելի Հեղինէ, ձեր առողջական խնդիրը դա թուղթուգրի ու անեծքի պատճառով է, որպեսզի լավանաք, որպեսզի ապաքինվեք, և բժիշկների ցուցումը պետք է կատարեք, սիրելի Հեղինէ, նաև դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի ձեր բուժումը արդյունավետ լինի, բուժումը արդյունք տա։ Քանի կա այս նեգատիվը, արդյունք չեք տեսնի բժշկության մեջ, ընդհակառակը ավելի քանի գնա կբարդանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անի, 23 տարեկան, անձնական։ Անի, 23 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 23 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական։ Անժելա, 32 տարեկան, վաղը քննությունդ ինչպես կլինի, Անժելա։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ սիրելի Անժելա, դուք վաղը ձեր քննությունը լավ եք հանձնելու, ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասելու։ Ոյ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Այսօր այդքան շատ մարդիկ կային։ Ում հարցերին չկարողացա այս 2 ժամվա ընթացքում պատասխանել, դիմում եք հաջորդ շաբաթ կիրակի, մեծ սիրով կպատասխանեմ։ Եթե դուք ունեք բարեկամներ, եթե դուք ունեք ընկերներ, ծանոթներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պարահոգեբանի, պայծառատեսի օգնությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի TikTok-ով մտնում եմ ուղիղ եթեր։ Թող իրենք նույնպես գրանցվեն, իրենք նույնպես միանան, իրենք նույնպես կարողանան իրենց հետաքրքրող հարցի պատասխանը ստանալ։ Գեղամ, 43 տարեկան, Գեղամին էլ կնայեմ ու կավարտենք մեր ուղիղ եթերը։ Գեղամ, 43 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Սիրելի Գեղամ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը ամեն ինչ փակում է, անձնական չկա, գործնականը անդադ ձեռքից թռնում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի Գեղամի մոտ լինի հաջողություն։ Այսքանը, սիրելիներս, ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Հաջողություն, ցտեսություն, սիրելիներս։ Հաջորդ շաբաթ կիրակի նորից ում հարցերին չկարողացա պատասխանել, հաջորդ շաբաթ կիրակի կպատասխանեմ։ Հաջողություն, ցտեսություն։